Բացի դրանից ես քաղաքական ուժի ղեկավար եմ եւ ամեն աստղօր ես հանդիպում եմ բազմաթիվ մարդկանց հետ եւ հստակ արտահայտում եմ իմ վերաբերմունքը, իմ կարծիքը տեղի ունեցող իրադարձությունների վերաբերյալ։ Այնպես որ օրերս Նիկոլ Փաշինյանը հարցազրույց էր տվել հանրային հեռուստաընկերությանը եւ խոսել էր Լեռնային Ղարաբաղի գործընթացից, հետևել եք, հա, եւ ինչ գնահատական կտակ, ինչպես կմեկնաբանեք բանակցային գործընթացի եւ ոչ միայն իր արված հայտարարությունները նրա, եթե դուք դերասնեմ, առավելևս որ մեղավորության սլակները ձեզ են։ Ես անկեղծ ասած այդ ելույթի մեջ տեսել եմ բազմաթիվ ստեր ու երձիկներ, ինչպես միշտ, բայց պետք է հստակ ընդգծեմ մի կարևոր հանգամանք. Հայաստանի կառավարիչը խոստովանեց, որ ինքը Լեռնային Ղարաբաղը զոհաբերել է գիտակցաբար, երբ որ նա խոսում էր ինչ-որ մահակների մասին, այսինքն իր համար Լեռնային Ղարաբաղի հարցը մահակ է Հայաստանի գլխին, ուղղակի ես չհասկացա, թե որ մահակների մասին էր խոսում, կամ ովքեր էին այդ մահակները պարզել Հայաստանի գլխին, համանախագաները, ովքեր 5 անգամ գրավոր հայտարարություն են տարածել Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակի մասին, որ այն պետք է որոշվի ազատ կամարտայությամբ։ Որ երկրի մասին է խոսում, ու մասին է խոսում, որ մահակ է պարզել Հայաստանի գլխի, միգուցե այն երկրի, որը մեզ միլիարդներով անվճար և զերծգներով սպառազինություն է մատակարարել, և ինչ ամբողջությամբ ինքը հանձնել է Ադրբեջանին։ Բայց ունե հասկացանք բոլորս իր խոստովանությունը, և ինքը շատ ճիշտ է, միակ ճիշտ բանը, որ ասեց, ինքը գիտակցաբար է զոհել Ղարաբաղ։ Ինքը ասում է, պարոն նախագահ, որ ըստեյության Ղարաբաղյան հարցի լուծում ըստեյության որևէ փաթեթով չեր ենթադրվում եւ պնդում է, թե միակ տարբերակը, որ լուծում է ենթադրում, իր ասելով Մեղրիի տարբերակն է, դրանից հետո նաեւ պարզաբանելով ասում է, որ 16-ից հետո իհայտ է եկել նաեւ երրորդ փաստաթուղթ, որով առհասարակ սկսվում է պետական ոչ միայն տարածքների հանձնման հարցների օրակարգում, այլ պետական կարգի լուծարման խնդիրը դեռ այդ ժամանակ է ասում, ինչպես կարծագանք եք։ Ինքը ստում է, ինքը պայծառատես չի, որպեսզի ենթադրություններ անի ապագայի մասին։ Շատ հստակ մենք ասել ենք, մենք ունենք բոլոր փաստաթղթերը, թող ինքը ցույց տա մի փաստաթուղթ, որտեղ իր ասածը տեղ է գտել, և թող ասի, այ սրանով
փակվել էր Լեռնային Ղարաբաղը։ Ասում են ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի այդ որ ինքը պետք է որոշեր Լեռնային Ղարաբաղը ոնց պետք է իր կյանքը կազմակերպի միջև վերջնական կարգավիճակը ըստ իրեն արդեն ենթադրում էր միջանկյալ կարգավիճակի այդ ստատուս քվոյի զրոյացում։ Նորից եմ ասում, ինքը արդյոք պայծառապես է որ այդպիսի ենթադրություններ է անում։ Ըստ գույցում ունեն հաստատել նախագծեր համաձայն ողի Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը որոշվում է ազատ կամ արտահայտությամբ։ Թող ասեմ, որ այդպիսի բան չի եղել ու հրապարակի որևէ հաստատում։ Մենք ինչ ասում ենք, հա, հաստարկում ենք եղած թղթերով, հաստատ թղթերով։ Բայց այդ ՄԱԿ-ի փաստաթղթի հետ կապված ճիշտ է, որ միջանկյալ կարգավիճակի զրոյացումն էր դա ենթադրում, եւ կան նման փաստաթուղթ բանալիք։ Ես հավաստիացնում եմ, եւ ոչ միայն խոսքերով եմ հավաստիացնում, կան բոլոր փաստաթղթերով, որ Ղազանից հետո որևէ էական բան չի փոխվել բանակցային պրոցեսում, որ Ղազանից հետո միշտ անկախ նրանից, թե ձևակերպումները ինչպեսին են եղել, Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը որոշվում էր ազատ կամ արտահայտությամբ։ Իսկ միջանկյալ կարգավիճակը փոխվում էր, Փաշինյանը մեղադրեց նաև նախկին իշխանություն։ Փոփոխության ենթարկվում է, բայց այդ փոփոխությունները էական բան չէին փոխում։ Լեռնային Ղարաբաղը հնարավորություն էր ունենում իր ընտրված մարմիններով, իր նշանակված կառույցներով կառավարել կյանքը Լեռնային Ղարաբաղի հանրապետությունը։ Սա նաև մեղադրեց նախկին իշխանությունը, եւ ինքը, եւ նախկինները ռեսուրս են ուղղել Արցախին, միջդեռ պետք է Հայաստանին ուղղեին, այսինքն ամբողջ ռեսուրսները բաթնվել է, երբ պարզել, որ հարցը լուծված է։ Արդյոք նման բան եղել է, եւ այս այն ջանքերը, որ գործադրվել են, զուր է։ Նախ ինքը չի ասել ռեսուրսը, այլ ինքը ասել է, որ հսկայական, թե չգիտեմ, առուձի բաժինը ռեսուրսներին ընտեղ է, այլ ինչ-որ սուտ է դասակարգապես, սուտ է, որ ռեսուրսների մասին է խոսում, թող ավելի հստակ ասեմ, Լեռնային Ղարաբաղի բյուջեն ձևավորվում է ինչպես իրենց ներքին հարկերի հավաքումից, այլ միջոցներից, այնպես էլ Հայաստանից տրվող վարկով, որը հստակ տոկոսը չեմ ուզում ասել, որը կազմում է մեր բյուջեի միզեր մասը, փոքր մասը, չնչին մասը։ Այո, ես չեմ բացառում, որ ընդեղ նաև լրացուցիչ ծախսեր են եղել է սպառազինությունների ձերբերում եւ այլն եւ այլն, բայց դա չի կարող լինել առույթի բաժին։ Պարոն նախագահ, դրանք փաստերով ապացուցված բան են, շատ ակնհայտ է, եւ եթե նույնիսկ շատ մեծ ռեսուրս պետք է դնեինք, բայց ներազգային խնդիրը լուծելու համար իհարկե պետք է դնեինք, պարտավոր էինք դնել։ Ո՞վ է հենց այնպես, առանց որևէ բանի տալում ես։ Պարոն նախագահ, թերևս ամփոփելով, նախ ուր կտանեն այս իշխանությունների ռևոլտատները, արևմտյան հարթակներ, ռուսական հարթակներ, մեզ ուր են հասցնելու, եւ նաեւ ամփոփելով տարին ձեր բարեմաղթանքը հայ ժողովրդին, այդ թվում մեր արցախահայ 120,000 եղբայրներին ու քույրերին, որոնք կանգնած են բազմաթիվ անվտանգային եւ սոցիալական խնդիրների առաջ անորոշության մեջ, եւ 2024-ին անելիքները։ Մի հարցի մեջ, չգիտեմ, այնքան պատասխան պետք է դնեմ, որ կարող նույնիսկ լրագրողները կամ օպերատորները հոգնեն ու գնան։ Նախ ես չեմ կարող ասել, թե որ հարթակից որ հարթակ են գնալու, բայց որ թարվում ենք, դա արդեն փաստ է։ Գալիք տարում առաջին ներթին ես բոլորիս մաղթում եմ ողեմություն ու նորից տրամաբանություն, որպեսզի մարդկանց եւ իրադարձությունների մասին դատենք ոչ միայն մեր լսածով, այլ նաեւ մեր տեսածով, այսինքն մարդկանց դատենք ոչ թե ելնելով իրենց խոսքերից, այլ իրենց գործերից։ Ես կարծում եմ, որ մենք
Բոլորս պիտի դադարենք օրդեսությամբ եւ վախերով համակված թաղել մեր ազգային ոգին ու արժանապատվությունը։ Ես կարծում եմ, որ եւ մաղթում եմ, որպեսզի մենք հավատանք մեր ուժերին, հավատանք հաջողությանը, հավատանք հաղթանակին, որովհետև առանց դրա ընդհանրապես երևի անիմաստ է, անիմաստ է անհատ մարդու համար ապրել և հասարակության համար գործ է։ Մենք պետք է հավատանք մեր ուժերին, մենք պետք է հավատանք հաջողությանը։ 2024-ին և վերջապես, որ կարծում եմ ամենակարևորն է, մենք պետք է արժանի լինենք մեր նահատակների հիշատակին։ Պարոն նախագահ, քան որ դուք ասում եք Արցախի էջը փակված չէ, հնարավոր է էլի ինչ-որ փոփոխություններ լինեն, հնարավոր է նաև շրջադարձ, եթե բանակցողը փոխվի, այդ դեպքում մյուս տարի դուք անձամբ ինչ եք անելու, որպեսզի բանակցողը փոխվի, նկատի ունեմ ինչ կոնկրետ գործողություններ են լինելու, որով հնարավոր կլինի, որպեսզի ընդդիմությունը վերջում ունենա կոնսոլիդացիա, լայն կոնսոլիդացիա, և այդ կոնսոլիդացիան լինի նաև ժողովրդի հետ։ Ում պետ կաղոքներ ոտնում են, մենք բոլորս ամբոշ կուսատությունով չի եղել նկատում շարժում, որ ինչ մասնակցենք և որի մասը չկազմենք, իսկ նախաձեռնել տեսնենք, մի գուցենք լրագրողներով հավաքենք, եթե որոշեք, որ ես կարող եմ նախաձեռնել, նախաձեռնել։ Պարոն նախագահ, իշխանությունը ըստեյությամբ հայտարարում է, բաց որ Արցախի էջը փակված են համարում, Ալիևը այնտեղից պահանջում է, որ խաղաղության պայմանագրում ռևանշի մասին ամրագրում լինի, որ ռևանշ չլինի, նախ ադրբեջանական կողմի ես պահանջը, պայմանը ինչով կբացատրեք, և ի վերջո, եթե այսպիսի իրավիճակ է, դեպքում ո՞նց է լինելու, ի վերջո ռևանշով է լուծվելու Արցախի հարցը։ Գիտեք, նախ ես որպես բացարձակ ճշմարտություն չեմ ընդունում ձեր ինֆորմացիան առայն, թե ինչ է գրված այդ պայմանագրի կոչվածում 21, բայց որ այդ ռևանշ ասվածը շատ է օգտագործվում մեր հասարակության մեջ, ես մի քիչ տարակուսում եմ, ասինքն ռևանշ ասելով որևէ վատ բան եք հասկանում։ Գիտեք, ես շատ երկար ժամանակ է, որ զբաղվում եմ շախմատում, և այդ շախմատով շախմատի աշխարհում են, և գիտեք քանի անգամ է եղել, որ մաչ ռևանշ են ասել աշխարհի, այսպես ասեմ, չեմպիոնության համար։ Միթե այդ մարդիկ խելացի չեն եղել, միթե այդ մարդիկ կյանքից ոչինչ չեն ասել, ռևանշ ինչ ա նշանակում ռևանշ։ Ռևանշ նշանակում է նոր հաջողության հասնել։ Ուրիշ բան, երբ որ կա այսպես փիլիսոփայական տերմին ռևանշիստներ և այլն, բայց այդ տերմինը չգիտեմ, թե որքանով է գիտական և որքանով է հնարված է մարդկանց կողմից, ովքեր ինչ-որ բանի հասել են և ուզում են դրա վրա այսպես ամբողջովին մնալ, ուրիշին ոչինչ չտալ։ Ես ռևանշի տակ որևէ վատ բան չեմ ասում, ասենքն ադրբեջանցիների համար ռևանշ է ցա, եթե այդպես ապա իրանց կարելի է, մեզ չի կարելի։ Միթե մենք ասել ենք այն աստիճանի, որ իրանց ամեն ինչ կարելի է, մեզ ոչինչ չի կարելի, արդյոք դա ճիշտ դիրքորոշում է, արդյոք արժի դրա համար ապրել, երբ որ դու ոչինչ ոչ մի իրավունք չունես, ուրիշները բոլոր իրավունքներ ունեն։ Պարոն նախագահ, ռևանշիստներ ասելով ադրբեջանամեջ շրջանակները, հենց այդ թվում Մեթյու Բրայզան, նկատի ուներ հենց ընդդիմությանը և նաև Սփյուռքի տարբեր գործիչների, որոնք Արցախի ու Հայաստանի հարցում բազմաթիվ քայլերի են գնացել, սա ինչպես կմեկնաբանենք։ Որքան մեկնաբանելու ինչ կա,
Այսինքն, չգիտեմ, եթե Սրանով են պայմանավորված վախերը, ձեզանով են պայմանավորված վախերը ադրբեջանական իշխանությունների։ Ես չեմ կարծում, որ այդպես հիմա այնպեսի ուժեր ներկայացնում ադրբեջանցիներին այս վախենան։ Ամեն դեպքում իրականում են։ Դե ես ուրախ եմ, որ դուք այդպես եք կարծում, շնորհակալ եմ կոմպլիմենտի համար, բայց գիտեք, հետո որ ասում են դրա մասին, իր երկրում կա անդիմություն, թե չէ։ Չկա, ես չգիտեմ, ով ասել դրա մասին, ինչ ասել, բայց անդիմությանը բոլորին նույն, այսպես ասեմ, շարքում դասել, հետև կարծում եմ տրամաբանական չլինի։ Այնպես որ Պարոն նախագահ, Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանի հետ հանդիպումներ ունենում եք, այսինքն կան քննարկումներ, ստացված իրավիճակում ինքը վերջերս իր խորհրդականը խոսել էր հրամանագրի չեղարկման մասին, և Հայաստանի իշխանությունը դրա շուրջ մեծ աղմուկ բարձրացրեց, հայտարարեցին, թե նա իրավունք չունի Հայաստանում որևէ հրամանագիր, այլ հրամանագիր ստորագրել, և այն այս իրավիճակի հետ կապված իր հետ հանդիպումներ, քննարկումներ ունենում եք։ Այո, ես հանդիպումներ ունեցել եմ Սամվել Շահրամանյանի հետ, բայց ինչ վերաբերում է խորհրդականի ասացին, ապա նա հողում է կատարել բոլորովին այլ փաստաթղթի վրա, հոկտեմբերի ստորագրված փաստաթղթի վրա, որը որևէ կապ չուներ նախորդ հրամանագրի հետ։ Ես կարծում եմ, որ բոլոր պարագաներում Սամվել Շահրամանյանը կգտնի այն լուծումը, որը օգուտ կլինի մեր ժողովրդին, իրեն չի խայտառակի բոլոր ժամանակներում, և կբացառի այն հանգամանքը, որ մեկ մարդ, նույնիսկ եթե նա հանրապետության նախագահ է, կարող է լուծարել այդ հանրապետությունը, չի կարող այդպիսի բան լինել, այդպիսի նախադեպեր չեն եղել և չեն էլ կարող լինել։ Պարոն նախագահ, նաև դուք ասացիք, որ հիմա տարբեր հարթակներ կարծես թե թռվռում ենք, այդպես ձևակերպեցիք, ես ուզում եմ հիշեցնել, որ պարբերաբար փորձում են նաև զուգահեռներ անցկացնել ձեր կողմից և ևի քաղաքականության, և այսօրվա Նիկոլ Փաշինյանի քաղաքականության հետ կան այդ զուգահեռները։ Ոչ, դրանք բոլորովին իրար նման չեն, բայց մի բան ասեմ, էլ եթե այսօր ինչքան ասեք, այստեղ կանգնեմ, հետո ինչ չեք մեղադրի, չէ՞ որ ես լավում եմ պայմանավորվում։ Ոչ, դրանք բոլորովին այլ բաներ են, այլ բաներ են, և ասեմ, որևէ աղերս իրար հետ չունեն։ Դուք այդքան ժամանակ մեր վարած քաղաքականության ընթացքում լսել եք, որ ինչ-որ բանում մեզ պարտադրեն հրապարակալ, ոչ թե ենթադրեն, հա, ինչ-որ, այսպես ասեմ, լրագրողներ, բամբասանքներ տարածեն, և այլն, և այլն, այդ բամբասանքներ ինչքան ասեք եղել են, բայց տեսել եք, կամ արևմուտքից, կամ մեր դաշնակիցների կողմից, կամ արևելքից, որ ինչ-որ, այսպես, պարտադրանքներ բաց հնչեցնեմ պաշտոնատարանցին։ Ես չեմ հիշում այդպիսի դեպքեր, որովհետև մենք անում էինք քայլեր, որոնք բխում էին մեր երկրի շահերից, և արկածախնդրության հետ որևէ առնչություն չունեին։ Ես ընդամենը վերեմ ձեզ երկրորդը, եթե մենք շարունակենք մեր հարաբերությունները ապկի հետ, ապա մենք միլիարդավոր դոլարների սպառազինություն չենք ունենա։ Իհարկե, սպառազինությունը անվանում են այսօր բավարար իշխանությունները մետաղիճարդում, բայց մենք տեսնում ենք այդ մետաղիճարդումը ինչպես է օգտագործվում հմուտ օգտագործողների կողմից, օրինակ Ուկրաինայում։ Եթե մենք չանդամակցեինք եվրասիական տնտեսականությանը, այսօրվա
տարբեր շրջանակներ։ Դե, այդ տարբեր շրջանակները կարող են ընդհանրություններ անել, բայց ես միտքս ավարտեմ նորանցնում ձեր հարցին, հա։ Եթե մենք չանդամակցեինք եվրոսական տնտեսական միությանը, այսօրվա Հայաստանի տնտեսությունը չոքել է, մարդիս բունի մաստով չոքել է, որևէտև եթե այդ հարցերով հետաք կրում եք, դիտեսնեք, որ մեր տնտեսությունը զարգանում է ներկրում արտահանման։ Մեր արտահանման ամենամեծ բաժինը դրանք վերգետնյա և վերջերյա տրանսպորտային միջոցներն են։ Այսինքն երևի այն սեպուկ մեկեր ինչ էր, այդ մեքենաները, որ տենց տասնյակ հազարներով արտադրում ենք, երևի դրանք կամ չգիտեմ, տարբեր բան ուրեմն ինչ վերաբերում եմ արտադրելու, ես երբեք հրապարակավ չեմ ասել, բայց հիմա հանգիստ կարող եմ ասել, որ ես երկու տարի առաջարկում էի, խնդրում էի սկզբից մարդասիրական միությանը, այնուհետև եվրոպական տնտեսական միությանը և անդամակցող երկրներին խնդրում էի Հայաստանին ընդունել այդ կառույցը։ Շատ հարց պատճառով, որովհետև այդ կառույցին չանդամակցելը բերելու է այն իրավիճակին, ինչ իրավիճակ ստեղծվեց, օրինակ, Մոլդովայում, Վրաստանում, ավելի վատ Ուկրաինայում և մնացած տեղում։ Մեր տնտեսության այն ժամանակ մի հիմնական մասը ռազմն էր գյուղատնտեսությունը։ Մենք ունեինք 300,000 գյուղացիական տնտեսություններ, այդ մարդիկ ինչ պետք է անեին, որտեղ պետք է ծախեինք մեր կոնյակը, մեր ծիրանը, չգիտեմ, այդքան ջերմոսները, կարող է տանեինք Թուրքիա լոլիկ վաճառելու, կամ Փարիզ կոնյակ։ Իսկ այն, որ հիմա փորձում են, ընդ որում դրա մասին շատ հստակ գիտեին Եվրամիության մեր գործընկերները, շատ հստակ գիտեին, և դուք պատահական եք համարում արդյոք, եթե ինչպես ձեր ասած այդ շրջանակները կարծիք են հայտնում, որ իբր մեզ պարտադրել են, իբր մենք կապել ենք Եվրամիության, արդյոք կապելու պարագայում Եվրամիությունը թույլ կտար իրեն մեզ հետ ստորագրելու մի այնպիսի պայմանագիր, սեպակոչվածը, որ պատիվ է բերեն ցանկացած երկրի։ Հանրությունը չգիտեր, դրա համար են այդպես։ Հանրությունը ոչ չգիտեր, բայց այստեղ որ ԵԱՏՄ-ին անդամակցելու առաջարկները, ասում են մի հիշերվան մեջ ձեզ դիպել։ Դուք ճիշտ չեք ասում, որովհետև հանրությունը շատ լավ գիտեր, որ մենք ուղիղ 2 տարի զուգահեռաբար բանակցում էինք ինչպես Եվրամիության հետ, այնպես էլ Եվրասիական տնտեսական միությանը նախորդած մաքսային միության հետ, ուղի 2 տարի, և դա ինպիսի մի բան չի, որ կախնի լիներ, նա դրա մասին հեղելի մանրում տեղեկություններ բազմաթիվ անգամներ, բացի դրանից, կոնկրետ մարդի, մասնիակներով գալիս էին կառավարության, շենք, մտնում էին տարբեր կառույցներ, ուսումնասիրում տարբեր կառույցների գործունեությունը, ինչպես կարող էր դա գաղտնի մնալ, բայց հիմա հարցազրույցեք անում, թե… Մի հարցել, հիմա երբ որ փորձում են տնտեսապես, իշխանությունը չի հերքում, որ ԵԱՏՄ-ն Հայաստանի համար արդյունավետ հարթակ է, մյուս կողմից հապկից դժգոհ են, դուք ինչ եք կարծում, հնարավոր է անվտանգային հարցերը փնտրել այլ երկրներում, այլ կառույցներում, բայց տնտեսապես անդամակցել և շարունակել, և ինչ խնդիրներ կարող են առաջանալ։ Բազմաթիվ անգամներ ասել եմ, որ անհնար է մի տեղ ունենալ անվտանգության, այսպես ասեմ, միջավայր, ոչ, դա հնարավոր չի, բայց մեր մտով է տես ետ վերադարձիք մինչև 18-ի, այդ նույն մարդիկ, ովքեր տենց հաջույքով ուզում են օգտվել Եվրասիական տնտեսական միության ընձեռնած հնարավորություններից, բայց ինչի էին, երբ իրենք իշխանություն չունեին, ապեղ ծիպեղ խոսում։ Սա արդեն ձեզ համար
հաստարկ չի, որ այդ մարդիկ ոչ թե ղեկավարվում են օբյեկտիվ գործոններով, օբյեկտիվ իրականությամբ, այլ իշխանության հասնելու համար պարտաստեն իրենց ճղել։ Պարտաստեր Արցախը կորցնել, նոր վերադառնալ ռուսական հարթակ։ Ես առաջարկում եմ, որ զուշալով խոսենք ռուսական հարթակ վերադառնալու մասին։ Դեռ կտեսնենք, թե ուր ենք թռնում։ Այսինքն վերջնական։ Լավ, շատ-շատ շնորհակալ եմ և խնդրում եմ ինձ չմեղադրել չխոսելու մեջ։ Շնորհակալություն։